Մեկ րոպե լրությամբ մեկնարկեց ավականու հերթական նիստը Գյումրի Երևան ավտոճանապարհի Հոռոմ գյուղի խաչմերուկում նոյեմբերի 10-ին տեղի ունեցած ողբերգական պատահարի վիրավորների ու զոհվածների ընտանիքներին դրամական օգնություն ցուցաբերելու հարցը նիստի քննարկման թեմաներից էր։ Ավականու անդամները կողմ քվեարկեցին։ Անհրաժեշտ էր, որ բոլոր այդ ընտանիքներին որոշակի չափով քաղաքապետարանից օգնություն ցույց տանք եւ վիրավորներին եւ մահացածներին ծաղկեպսակներ եւ գումարային ձեւով օգնություն։ Մենք առանձնացրել ենք նպաստներ հոդվածից 2,200,000 եւ բաժանել այդ 13 հոգու։ Հաջորդ հարցը ավականու 2014 թվականի ապրիլին ընդունված որոշման մեջ փոփոխություն կատարելն էր։ Այն ենթադրում էր Գյումրու քաղաքապետարանում 1 վարորդի հաստիկի ավելացում։ Առաջարկն ընդունվեց եւ ավականին անցավ հաջորդ հարցերին։ Պիոներ պալատ համայնքային ոչ առևտրային կազմակերպության հաշվեկշռում գտնվող 1 տրանսպորտային միջոց դուրս գրվեց։ Պատճառն այն էր, որ քայքայված էր ու շահագործման համար ոչ պիտանի։ Սոցիալական ծանր կեցության մեջ բնակվող քաղաքացիներին օգնություն կցուցաբերվի ձմրանը վառելիք ձեռք բերելու համար։ Քաղաքապետարանում այս պահին կա արդեն կուտակված 800-ից ավել քաղաքացիների դիմում խնդրանքներ ձմեռը փայտով որոշակի չափով օգնելու համար։ 2,000,000 էլ հատկացվի, որ կարողանանք որոշակի չափով այդ փոխանցած գումարների հետ գումարվի եւ օգնենք այս խիստ կարիքավոր ընտանիքներին։ Անցած տարի նույն ժամանակահատվածում մենք ունենք 250 դիմում, հիմա ունենք, պատկերացրեք, 800 դիմում։ Իհարկե, ուսումնասիրվում է նաեւ մեր սոցիալական հանձնաժողովի կողմից անպայման, որպեսզի մենք կարողանանք հասցնել տեղ այն ընտանիքներին, որոնք իրոք պահանջ ունեն։ Քննարկվեց ամանորի միջոցառումների համար կատարվելիք ծախսերը, նախահաշիվն արդեն պատրաստ է։ Անցյալ տարի մենք 16,500,000 նախատեսեցինք ամանորի միջոցառումների համար, բայց մենք այդքան գումար չծախսեցինք։ Այդ իսկ պատճառով մենք ներկայացնում ենք ձեզ անցած տարվա փաստացի կատարված ծախսերին համարժեք ծախսեր։ Սոցիալապես անապահով 148 ընտանիքի կտրամադրվի դրամական օգնություն։ Բողոքներ կան, որ այդ գումարները հասցեատերերին որոշակի ուշացումներով են հասնում։ Հարցն իր պարզաբանումն ունեցավ։ Ավականու նիստը լինելուց հետո 3 օրվա ընթացքում դուք լավ գիտեք, միչև ստորագրում եք, միչև որոշումը գալիս է ֆինանսական բաժին, գոնե 4 օր տևում է, որից հետո քաղաքացին կարող է գումարը ստանալ։ Սամվել Պալասանյանի հանձնարարականով գումարային հատկացումների ճիշտ ժամանակին իրականացման համար միջոցառումներ կձեռնարկվեն։ 1,725,000 դրամ հենց այդ նպատակին կծառայի։ Ազատամարտիկներին, պատերազմի վետերաններին ևս օգնություն կցուցաբերվի ամանորից առաջ 9,530,000 դրամ։ Առաջարկվեց նաև գումար տրամադրել Սերգեյ Գալոյանի գրքի հրատարակության համար։ Առաջարկը, սակայն, ավականու անդամների կողմից հավանության չարժանացավ։ Փոխհատկացումներ, օտարումներ ևս եղան։ Շատ հողակտորներ, որոնք եղել են համայնքային սեփականություն, օդարվել են եւ նման բալանսը առաջացել է միայն համայնքի պատկանող հողերի եւ սեփականության հողերի միջեւ։ Ես նույնիսկ կարող եմ տվյալներ ասեմ, նախկինում եղել է 405 հեկտար համայնքային պատկանելության հողերը, մնացել է 392 հեկտար։ Ուրիշ ինչի՞ չեն պատճառը։ Քաղաքաշինության ոլորտից քննարկվեց քաղաքի գոտիավորման նախագծի մշակման հարցը։ Գլխավոր հատակագիծը կազմվել է դեռևս 2001 թվականին, որ հաստատվել է 2005 թվականին, եւ դեռևս այն գործողության մեջ է։ Սակայն այս 14-15 տարիների ընթացքում բավականաչափ փոփոխություններ են կատարվել քաղաքի զարգացման հետ կապված, եւ որոշ դրույթներ արդեն հնացել են։ Մարզադպրոցի բարեկարգման համար 1,400,000 դրամ տրամադրվեց։ Քննարկվեց նաև Գյումրու օրվա հետ կապված հարցը։ Առաջարկը ներկայացվելու սեպտեմբեր ամսին տեղափոխել, մենակ մի ներկայությամբ, որպեսզի կարողանա համայնքի ղեկավարը որոշել օրը։ Սեպտեմբերի այդ օրվա հետ կապված լուրջ ցնցումների մեջ է։ Ինչ է դա, ինչի համար են քննադատվում։ Ինչի համար, ասում են ամսու 5-ին անելտո, ամսու 5-ին այնպեսի կարգուտ տեղած, որ ձան նմանվեց։ Հենա նորից քննադատվում ենք Facebook-ի էջերով եւ այլն։ Օրակարգային վերջին հարցը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի եւ Ռուսաստանի Դաշնության Դոմոդեդովո համայնքների միջև 2014 թվականի հոկտեմբերի 6-ին կնքած համագործակցության պայմանագիրը վավերացվեց։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։